Ողջունում եմ հարգելի գործընկերներ, ուզում եմ շնորհակալություն բոլորիդ հայտնել հրավերը ընդունելու եւ ժամանակ տրամադրելու մեր հանդիպման համար։ Այսօր խնդրել եմ, որպեսզի մենք թեյի սեղանի շուրջ զրուցենք տարբեր թեմաների շուրջ։ Կարծում եմ շատ հարցեր կան կուտակված, որոնց ես պատրաստ եմ այսօր պատասխանել իհարկե թույլատրելի սահմաններում։ Նաև ես շատ խորհուրդներ կուզենայի հարցնել ձեզանից, որովհետև ստեղ գտնվող մարդիկ հիմնականում մեր լրատվական դաշտի հնաբնակներն են, եւ այս ֆորմատը, որը ես ընտրել եմ մեր այսօրվա շփման հիմնական նպատակը նա է, որ տպագիր մամուլը մեր ավանդական լրատվական միջոցն է, տպագիր մամուլը մեր այն լրատվամիջոցն է, որը այս ժամանակակից պայմաններում փորձում է պահել թերթը, որպեսզի մարդիկ կարողանան թերթ կարդալ, թերթում ստեղծում է այն բովանդակությունը, այն վերլուծական հոդվածները, որը հիմնականում հասարակության համար դառնում են տեղեկատվության աղբյուր, ճիշտ տեղեկատվության աղբյուր, եւ դա է պատճառը, որ ես այսօր այս ֆորմատով եմ որոշել, որ իմ, այսպես ասած, արդեն որպես նախկին ԱԱՑ տնօրեն եւ ապագա քաղաքականությամբ զբաղվող մարդ ընտրենք, որովհետեւ եթե լիներ մամուլի ասուլիսի շրջանակներում, կարծում եմ կլինեին շատ տարաբնույթ հարցեր եւ այն հիմնական ուղերձները եւ այն հիմնական տեղեկատվությունը, որը ես կուզեի փոխանցել ձեզ եւ ձեր միջոցով նաեւ հասարակությանը, կարող է կորեր եւ տեղ չհասներ։ Սա է պատճառը, որ այսօր հանդիպում ենք այս ֆորմատով։ Նաեւ այս քայլով ես ուզում եմ որոշակի իմ աջակցությունը եւ զորակցությունը ցույց տալ տպագիր մամուլին, քանի որ էլի նշեցի, տպագիր մամուլը մնում է մեր առանցքային եւ ավանդական լրատվական միջոցներից մեկը։ Առաջիկայում կլինեն նաեւ այլ հանդիպումներ, որոնք լինելու են արդեն պարբերաբար, կլինեն տարբեր ֆորմատներով, կլինեն թե համացանցային հարթակներում, թե հեռուստատեսություններում։ Մի խոսքով, կարծում եմ այս առաջին հանդիպումը նորմալ կպսակվի հաջողության եւ մենք կունենանք հետագայում արդեն ավելի մեծ լսարանով, ավելի մեծ մասնակիցների թվով հանդիպումներ։ Հայրենիք զարգացման հիմնադրամը, այդ ձեր հիմնադրամը։ Այո, Հայրենիքի զարգացման հիմնադրամը ես գրանցեցի շուրջ 1-1.5 ամիս առաջ, հիմնական նպատակը նա է, որ ես շատ կարևորում եմ քաղ հասարակության դերը մեր երկրում եւ առհասարակ բոլոր այն պետությունները, որոնք որդեգրել են ժողովրդավարության սկզբունքը եւ ժողովրդավարական երկրներ են, պետք է ունենան շատ մեծ, շատ զարգացած եւ ուժեղ քաղ հասարակություն։ Ինչի՞ պատճառներով նախկին իշխանությունների ժամանակ պետությունը մեծ ուշադրություն չի դարձրել քաղ հասարակության զարգացմանը։ Այդ իսկ պատճառով այդ դաշտը գրավել են ՀԿ-ներ, որոնք ֆինանսավորվում են դրսից, եւ այդ քաղ հասարակությունը, քաղ հասարակության ներկայացուցիչները հիմնականում հանդիսանում են այդ ՀԿ-ների կողմից ֆինանսավորվող ՀԿ-ների ներկայացուցիչներ։ Այսօր տեղափոխությունից հետո ՀԿ-դաշտը գրեթե մնաց դատարկ, որովհետև ՀԿ-դաշտի շատ ներկայացուցիչներ ներգրավեցին այսօրվա իշխանությունների մեջ։ Բացի այդ, ես չեմ վախենա եւ կասեմ, որ որոշակի մենաշնորհ կա Հայաստանի ՀԿ-դաշտում, եւ այդ ամենի դեմ ոչ մի բան չունենալով ես որոշեցի, որ մենք պետք է ստեղծենք Հայրենիք զարգացման հիմնադրամը եւ աջակցենք քաղաքացիական ակտիվ
գործունեություն ծավալող մեր հայրենակիցներին։ Ամենամեծ տարբերությունը եւ ամենակարևոր տարբերությունը, որը ես տեսնում եմ եւ որի համար ես որոշել եմ գրանցել հայկական զարգացման հիմնադրամը, դա նաեւ որ մեր կողմից ֆինանսավորվող ՀԿ-ները եւ անհատները, ԶԼՄ-ները նաեւ որոնց աջակցություն ցույց կտանք, ոչ թե առաջ կբերեն օտար երկրյա օրակարգ Հայաստանում, այլ կառաջնորդվեն մեր ազգային օրակարգով։ Այսինքն, ինչքան էլ այն ՀԿ-ները, որոնք գործում են այսօր Հայաստանում եւ ֆինանսավորվում են դրսից, ասեն եւ պատմեն մեզ, որ իրենց գործունեությունը ուղղված է բացառապես Հայաստանի շահերին, դա այդպես չէ։ Ամեն դեպքում ֆինանսավորողը դրսից է եւ ինչ որ մի պահի նրանք սպասարկելու են օտարի շահերը եւ առաջ են բերելու այլ պետությունների օրակարգեր։ Իսկ ես շատ կարևորում եմ մեր ազգային օրակարգը եւ այդ ուղղությամբ մենք փորձելու ենք տանենք ակտիվ աշխատանքներ, որպեսզի ձևավորենք մեր ազգային օրակարգը քաղ հասարակության միջոցով։ Երեցեք, Հայաստանում այսպիսի սովորություն կա, ուրեմն հիմնադրամ ստեղծողները հիմնում են հիմնադրամը, հետո սկսում են գումար դրամը հավաքել։ Այո, իսկ իմ պատկերացմամբ եւ որոշ փորձառությամբ նախ պետք է դրամը լինի, որից հետո նոր, ուրեմն ձեր հայրենիք հիմնադրամի պարագայում որտեղից է։ Այո, դուք ճիշտ եք, եթե հիմնվում է հիմնադրամ, պետք է նաեւ լինեն գումարներ։ Այդ ուղղությամբ ես ունեցել եմ հանդիպումներ մեր հայրենակիցների հետ, հիմնականում բնակվող Սփյուռքում, այս պահին անունները չէի ուզի հնչեցնել, ունեցել եմ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցների հետ հանդիպումներ, պատմել եմ մեր հիմնադրամի նպատակների մասին եւ նրանցից ստացել եմ հավաստիացում, որ նրանք աջակցեն մեզ որոշակի ֆինանսներով, որովհետեւ իրենց բացատրվել է, որ այդ ֆինանսները օգտագործվելու են բացառապես մեր ազգային օրակարգի ձևավորման համար։ Շատ կարևոր հանգամանք կա հայրենիք զարգացման հիմնադրամ, ոչ թե բարեգործական հիմնադրամ։ Մենք բարեգործությամբ չենք զբաղվելու, մենք զբաղվելու ենք կոնկրետ խնդիրների լուծմամբ։ Կա արդեն պլանում առաջի խնդիրը։ Շատ կարևորում եմ մեր հիմնադրամի թափանցիկ աշխատանքը, այսինքն թափանցիկությունը լինելու է առաջնահերթություն եւ մենք հենց գործունեությունը սկսենք, իսկ կսկսենք արդեն շատ մոտ ժամանակներս, հիմա տարածքի վերանորոգման աշխատանքներն են ավարտվում, կլինի կայք, կլինեն հայտարարություններ եւ կունենանք արդեն հայտեր եւ ըստ սահմանված կարգի ընտրությունը կկատարվի եւ այդ դրամաշնորները կտրամադրվի։ Հա, շատ կարևոր մի հանգամանք եմ ուզում նշել։ Իդեպ հայրենիք զարգացման հիմնադրամի տարածքում մենք շատ մեծ տարածք հատկացրել ենք մի միջավայրի, մի վայրի, որը կոչվելու է մեդիա հաբ։ Այսինքն այդտեղ լինելու են աշխատասենյակներ, լինելու է պրես կոնֆերանսների սրա, լինելու է ժամանակակից կահավորմամբ եւ տեխնիկական եւ ասենք սովորական կահավորումը պայմաններ, որտեղ կարող են գալ երիտասարդներ, ՀԿ-ներ, խմբեր, օգտվեն այդ տարածքից անվճար, այդտեղ կարող են գալ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ, այսինքն լինի մի տեղ, որտեղ մարդիկ հավաքվեն, կիսվեն իրենց մտքերով, եթե ուզենան կազմակերպեն, օրինակ մամուլի ասուլիս, իրենց մամուլի ասուլիսը կազմակերպեն, ուզենան կազմակերպեն ինչ-որ ֆորումներ եւ այլն եւ այլն։ Նկատի ունեմ դա մի առանձին հարթակա լինելու, որը լինելու է, կարծում եմ, նորություն Հայաստանում եւ նպաստելու է թե զանգվածային լրատվական միջոցների զարգացմանը, թե տարբեր քաղ հասարակության ներկայացուցիչների։ Իսկ ինչպես է դուք ակցելու այդ հասարակական հարթակը հասարակական գործունեությունը քաղաքական գործունեության համար։ Ինչպես մեր հանդիպման սկզբում նշեցի, այսօր ես հայտարարելու եմ իմ ակտիվ քաղաքականությամբ
զբաղվելու մասին եւ փորձելու եմ ինձ ներկայացնել արդեն քաղաքական դաշտում, ներկայանալ արդեն քաղաքական դաշտում։ Քաղաքական գործունեությամբ զբաղվելը ենթադրում է քաղաքական ուժի ստեղծում, գրանցում, որը ես առաջիկայում պատրաստվում եմ իրականացնել։ Առաջիկայում կհիմնադրվի նոր քաղաքական ուժ այդ ուղությամբ։ Արդեն իսկ իրականացում են քաղաքական կոնսուլտացիաներ եւ շատ մոտ ժամանակներս կհայտարարենք մեր ուսակցության գրանցման մասին։ Որ դուք ասում եք, որ սպոնսորները այդ հիմնադրամի ապրում են Սփյուռքում, այսինքն Հայաստանից դուրս, ենթադրում եմ, որ ռուսահայ, ենթադրենք, գործարարներ են, հա՞։ Դա չեղավ, որ դրսից ադեր ֆինանսավորում։ Նախ ոչ միայն ռուսահայ, խոսքը վերաբերում է նաև Ամերիկայում բնակվող մեր հայրենակիցների, խոսքը վերաբերում է Եվրոպայում բնակվող մեր հայրենակիցների մասին, ինչպես նաև Ռուսաստանում բնակվող մեր հայրենակիցների մասին։ Այդ ֆինանսավորումը ոչ թե դրսից է, ֆինանսավորողները ազգությամբ հայր են, իսկ մենք շատ լավ գիտենք, որ Սփյուռքում բնակվող մեր հայրենակիցները շատ հայրենասեր մարդիկ են եւ ցանկացած հարմար առիթի եւ ցանկացած հնարավորության դեպքում իրենք աջակցում են Հայաստանին եւ Արցախին։ Իսկ հետաքրքիր է, դուք ուսումնասիրություն ունեք, ձեր մուտքը քաղաքական դաշտ այսօր պահանջարկ ունի, պահանջարկված է, սպասում։ Ես շատ լավ գիտեմ այն մտահոգությունները, որոնք կիսում են մեր քաղաքացիները Բաքերում, աշխատավայրերում, իրենց ընկերական հանդիպումների ժամանակ, եւ այդ մտահոգությունները շատ համատարած են եւ եթե անկեղծ լինեմ, տեղին։ Այդ ուսումնասիրությունները մենք կատարել ենք եւ կարծում եմ, որ այսօր անհրաժեշտություն կա, որպիսի ձևավորվի մի քաղաքական ուժ, որը կփորձի համախմբել եւ միավորել հասարակության այն լայն զանգվածը, որը այսօր չի ընդունում այսօրվա իշխանությունների գործելակերպը, դժգոհ է այսօրվա իշխանությունների գործելակերպից, չեն արդարացվել նրանց հույսերը եւ նրանք եւ մարդիկ են, որոնք նաեւ չեն ուզում վերադարձ անցյալին։ Շատ կարևոր մի երևույթ է իհայտ եկել Հայաստանում, որը կոչվում է հասարակությանը սևի եւ սպիտակների բաժանելը։ Ես կարծում եմ, դա կեղծ օրակարգ է, որը վերվել է մեր դաշտ, քաղաքական օրակարգ, որ գործող իշխանությունների այլ ընտրանքը նախկիններն են։ Ես ձեզ վստահեցնում եմ, որ նման բան չկա։ Վերադարձ անցյալին երբեք չի լինելու։ Ես այն մարդն եմ, որը պայքարելու է դրա դեմ, որ հանկարծ վերադարձ անցյալին չլինի, բայց նաև ես այն մարդն եմ, որը դեմ է հասարակության բաժանումներին եւ այդ կեղծ օրակարգը, որը մանիպուլատիվ կերպով տարածվում է մեր հասարակության եւ ժողովրդի շրջանում, որ կան սևեր եւ կան սպիտակներ։ Նման բան չկա։ Մենք բոլորս հայ ենք, մենք բոլորս Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ենք։ Մեր երկրում սպասուտի պատուհանց դարձած վտանգ կա եւ այն հստակ այդ մասին ասեց, բայց ըստ էության դուք չգիտեք կոնկրետացեցիք, թե ում կողմից ի վերջո ովքեր են այդ վտանգը ներկայացնում, կսանկանայի հիմա ինչ կոնկրետացնել, ինչ վտանգներ, ում կողմից, ինչու եք միջև այժմ դռում, ումից է կաշկանդված, ում կողմից, փորձենք այդ հարցերը հստակ հասկանալ։ Բոլոր այն մարդիկ, որոնք կարողանում են մի քանի քայլ առաջ տեսնել եւ հաշվարկել, շատ լավ հասկանում են, թե ինչ է կատարվում այսօր մեր երկրում։ Եվ լռել այդ ամենի մասին եւ չբարձրաձայնել այդ ամենի մասին, ես կարծում եմ, կլիներ շատ սխալ։ Հատկապես մի մարդու կողմից, ով տարի ու կես զբաղացրել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը եւ վերջին 20 տարին նաեւ աշխատել է ազգային անվտանգության ծառայությունում, ստացվող տեղեկությունների վերլուծությունը, որը ես
այդ ունակությունը ձեռք եմ բերել իմ 20 տարիների աշխատանքի ընթացքում, ինձ հիմք է տվել ենթադրել, որ այն զարգացումները, որը տեղի են ունենում այսօր Հայաստանում, այսինքն տեղի էին ունենում դեռևս սկիզբը դրվել էր 5-6 ամիս առաջ, ես կանխատեսել էի, որ լինելու են հետևանքները Հայաստանի համար ոչ բարենպաստ, այն վտանգները, որը ես տեսել եմ այն ժամանակ, այսօր ի հայտ են գալիս կամաց կամաց, որպես օրինակ կարող ենք բերել եվրոպական կառույցների վերջի 2 կոշտ գնահատականները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, որը ուղղակի անվտանգության տեսանկետից նաև շատ մեծ խնդիր են մեր համար, որտեղ մեր երկրի միջազգային վարկանիշին է դա վերաբերվում և առհասարակ աշխարհի ցանկացած կետում մարդիկ, ովքեր հիմա վերցնեն և հետևեն Հայաստանի լրահոսին, կտեսնեն այնպիսի վերնագրեր, այնպիսի վերլուծություններ, որը ուղղակի ապշեցնող է և զարմանալի։ Ես մի հարց ունեմ, եթե կարելի է, ներկա իշխանությունները փաստել, որ հույսը դրել են ձեզ հունից ամենները, դա և լրագրային հրապարակումներ են, ֆեյսբուքյան գրառումներ են, տարբեր անձանց կողմից, դուք կկարողանաք դիմակայել սպասվող Անկեղծ ասած, ինձ հունից հանել շատ դժվար է, գրեթե անհնար, դա անգամ մեկ-մեկ ինձ խանգարում է այս իմ էմոցիաները ցուցադրելը, բայց կարող եմ ֆիքսել մի բան, վերջին շրջանում իմ դեմ տարվող տեղեկատվական արշավը շատ վաղուց էր պլանավորած և դերաբաշխված, դեռևս երբ ես ազգային անվտանգության ծառայության տնօրեն եմ, եթե դուք կհիշեք, իմ պաշտոնավարման վերջին մի քանի ամիսներին ինչ-որ տարբեր տեղերից ուղղորդված սկսեցին իմ մասին գրել կեղծ և ստահոտ հոդվածներ, և այդ ամենը տեղավորվում է այն տեղեկատվական արշավի մեջ, որը իմ դեմ իրականացվում է։ Որպես օրինակ կարող եմ բերել գրեթե վերջին շրջանի բոլոր հրապարակումները իմ մասին, որոնցից որևէ մեկը չհաստատվեց, ամբողջությամբ սուտ էին, այսինքն վերում են հրապարակ մի վարկած, մի թեզ, ներկայացնում են որպես վերջին կետի ճշմարտություն, հետո իրենք սկսում են իրենց հերքել, հասանք անգամ նրան, որ ինձ մեղադրեցին պետական հեղաշրջում կազմակերպելու մեջ, հիբրիդային է, որ նետես հասարակ հեղաշրջում։ Օրեմն, դա նույնպես տեղավորվում է այդ տեղեկատվական արշավի շրջանակներում, և ինչ ունեցանք, մի անլուրջ իրավիճակ, հայտնի թերթը իմ մասին գրում է մի հոտված, որտեղ ինձ մեղադրում են պետական հեղաշրջման մեջ և այլն, և այլն, և այլնի մեջ։ Ես իհարկե արձագանքում եմ, հերքում եմ, շարունակվում է նույնը, դուրս է գալիս բարձրաստիճան պետական պաշտոնյա, անվտանգության խորհրդի քարտուղար, պատգամավոր և այլն, և պնդում են, որ նման փորձ է եղել, որ ես մասնակից եմ եղել պետական հեղաշրջման փորձի, այնուհետև ստանում ենք ազգային անվտանգության ծառայության պաշտոնական պարզաբանումը այդ ուղղությամ, որ նման դեպք չի եղել և նման փորձ չի եղել, դրանից հետո Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ մենք տես չենք ասել, մենք ասել ենք, որ դա հիբրիդային հեղաշրջում է, օրակարգ է բերվում մի տերմին, որը օգտագործվել է, եթե չեմ սխալվում, Ուկրաինայում, դա ուղղակի, չգիտեմ, խոսքեր չեմ գտնում ասելու անլրջությունը, որը տրվում է այդ ամեն ինչին, պետական հեղաշրջման փորձ իրականացնող մարդը պետք է նստած լիներ համապատասխան վայրում։ Իհարկե ես նման ցանկություն չեմ ունեցել, ընդհակառակը ես ցանկացած մարդ, ով կփորձի իրականացնել պետական հեղաշրջում,
կամ հակասահմանադրական ճանապարհով կփորձի տիրանալ իշխանությանը, այդ մարդը պետք է դատապարտվի և կրի իր պատիժը։ Իրավունք չկա, ներողություն, իրավունք չկա հակասահմանադրական ճանապարհով կատարել որևէ քայլ։ Այդ քայլը կլինի ինչ նպատակներից դրդված, դա որևէ կապ չունի։ Իսկ ձեզ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական ճանապարհով տիրացավ իշխանությանը։ Այդ հարցի շուրջ կա մեծ բանավեճ, որոշ շրջանակներ ասում են, որ ոչ, որոշ շրջանակներ ասում են այո, բայց ես եկեք մի քիչ ավելի խորը պատասխանեմ այդ հարցին։ Ապրիլ-մայիս ամսին 2018 թվականի, այն ինչ տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետությունում, դա աննախադեպ էր։ Ժողովուրդը, ամբողջ ժողովուրդը փոփոխությունների ակնկալիքով և պահանջով դուրս եկավ Հանրապետության փողոցներ և իրենց պահանջը ներկայացրի։ Ես չեմ կիսում այդ… Ես ժողովրդի մեծամասնությունը, սենց ասենք։ Եվ այդ փոփոխությունները սպասում էին, ես լինելով պետական կառույցի աշխատակից, ազգային անվտանգության ծառայության աշխատակից, կարող եմ ձեզ հավաստի ասել, որ անգամ պետական կառույցներում, չնայած որևէ կերպ դա չէր արտահայտվում գործողություններով, մարդիկ սպասում էին փոփոխությունների։ Եվ այդ փոփոխությունները եղան։ Եվ հետագայում եղան զարգացումներ, խորհրդարանի լուծարում և այլն, և այլն, և մենք ունեցանք այն, ինչ որ այսօր ունենք։ Համաձայն չեմ այն պնդման հետ, որ դա հակասահմանադրական էր առաջին փուլը, որովհետև եղել է ժողովրդի պահանջ, նախկին իշխանությունները, իդեմը Սերժ Սարգսյանի, որոշում են կայացրել գնալ ժողովրդի պահանջի կատարման ուղությամբ և հրաժարական է ներկայացրել, և իշխանությունը հանձնել է Նիկոլ Փաշինյանին։ Բացի նրանից, որ հանձնվել է, նաև հանրապետական կուսակցությունը, որը այդ ժամանակ խորհրդարանի մեծամասնությունն էր, աջակցել է Նիկոլ Փաշինյանին սահմանադրական ճանապարհով վարչապետ ընտրվելուն։ Այդ թե ինչ եղավ հետո… Հոկտեմբերի 2-ը… Այդ թե ինչ եղավ հետո, դա արդեն խորը վերլուծության և զրույցի թեմա է, որի մասին կարծում եմ մի օր առանձին կխոսենք և փակագծեր կբացենք։ Փոքրիկ տեխնիկական հարց, դուք ասացիք հայտնի թերթը, արդյոք այս հանդիպմանը հրավիրված էին հայկական իրավանակ, ժամանակ և չորրորդ իշխանություն թերթերը։ Շատ լավ հարց տվեցիք, շնորհակալություն հարցի համար, ես պետք է սկզբում դա ասեի, ուղղակի մոռացա։ Ես երեկ կապնվել եմ հայկական ժամանակ օրաթերթի ներկայացուցիչի հետ, ասել եմ երեկ չէ, առաջի օրը, ներեխություն։ Ինչպես գիտեք, բոլորիդ ես եմ զանգել և հրավիրել անձամբ այս հանդիպմանը, SMS հաղորդագրություն եմ բերել հայկական ժամանակ օրաթերթի ներկայացուցիչին, ասել եմ, որ գլխավոր խմբագիրների հետ նման հանդիպում եմ նախատեսել, ուզում եմ նաև ներկալինի ձեր գլխավոր խմբագիրը։ Ինձ պատասխան է եկել, մեր գլխավոր խմբագիրը Աննա Հակոբյանն է։ Ես գրել եմ ինչ-որ մի բան, հիմա չեմ ուզում մանրամասները ձեզ պատասխանել են, թողել են անպատասխան, հետո թողվել է անպատասխան։ Ժամանակ թերթի գլխավոր խմբագրին գրել եմ նորից SMS, ասել եմ, եթե հարմար է ձեզ զանգի արեմ խոսենք, երևում է, որ SMS-ը կարդացվել է, բայց ինձ չեն պատասխանել։ Շորտ իշխանության գլխավոր խմբագիր Տիկին Շողեր Մաթևոսյանի հետ խոսել եմ, հրավիրել եմ, ինքը ասեց կարող է գամ, կարող է չգամ, բայց եթե չգամ, հետո առանձին կփորձենք մի հարցազրույց անել, ես ասել եմ շատ լավ։ Ես շատ կուզեի և շատ կցանկանայի, որպեսզի այդ հանդիպմանը ներկալինեին նաև ձեր նշված լրատվամիջոցների ներկայացուցիչները, գլխավոր խմբագրերը։ Օրանսյան, ճիշտ է, հրատարակ ավելի ազիկ բունտ է հրաժարական, իմ հարցը մեկն է, բայց մի փոքր ենթահարցեր են, որպեսզի չկուտակվի, հետո ասեմ։ Տեսեք, մինչ իշխանապետությունը 2018 թվականի
ընդունենք, որ լայն շրջանակների կողմից դուք հայտնի չեք եղել։ Փաստացի Նիկոլ Փաշինյանը ձեզ վստահեց, դուք բավականին հայտնի դարձաք, և արդյոք զուտ բարոյական նկատառումներով ճիշտ չէ ձեր հրաժարականը ավելի այսպես հանգիստ, առանց գիտեմ հայտարարությունների անել, այսինքն չխոսա, դուք ասացիք հիմա խոսելու մասին, այդ արդյոք զուտ բարոյական առումներով ճիշտ չէ ավելի հանդարտ հրաժարականը։ Նախ սկսեմ հարցի սկզբից, ինչ վերաբերվում է հանրային լինել կամ չլինելուն։ Իմ աշխատանքը վերջի 20 տարիներին չի ենթադրել հանրային գործունեություն։ Դա է պատճառը, որ ես հանրային ճանաչում չեմ ունեցել։ Եվ կարող եմ ասել, որ բացի Նիկոլ Փաշինյանից մնացած այն մարդիկ, ովքեր այսօր եկել են իշխանության, գրեթե 98%-ը նրանցից որևէ մեկը հանրային ճանաչում չի ունեցել։ Իշխանության գալուց հետո յուրաքանչյուրը իր աշխատանքով կարողացավ իր տեղը զբաղեցնել այս հասարակության մեջ, և այն տեղը և դերը, որը զբաղեցվեց ազգային անվտանգության ծառայության կողմից և անձամբ իմ կողմից, դուք բոլորդ ականատես եք եղել, թե ինչ ահռելի մեծ վստահություն է ձեռք բերել ազգային անվտանգության ծառայությունը, թե ինչ վերաբերմունքի եմ արժանացել ես որպես ազգային անվտանգության ծառայության տնօրեն մեր հասարակության կողմից։ Ինչ վերաբերվում է բարոյական կողմին, բարոյական չէր լինի այն, եթե ես կոնֆորմիզմից ելնելով շարունակեի զբաղեցնել իմ պաշտոնը և չբարձրաձայնեի վտանգների մասին։ Իմ և Նիկոլ Փաշինյանի մեջ եղել են տարաձայնություններ, որի մասին ես բարձրաձայնել եմ իմ հրաժարականի տեքստով։ Տարաձայնությունները հիմնականում եղել են քաղաքացու, հասարակության և պետության ընկալումների մեջ։ Եթե կուզեք, մեր տարաձայնությունները եղել են առհասարակ կյանքի ընկալման և վերաբերմունքի մեջ։ Ես Նիկոլ Փաշինյանին հրաժարականիցս առաջ, առավել ևս հրաժարականից հետո ոչինչ պարտք չեմ։ Ես կատարել եմ իմ աշխատանքը, ես արել եմ ամեն ինչ, որպեսզի հեղափոխության ժամանակ տրված խոստումները մեր հասարակությանը իրականանան, ինձնից կախված ամեն ինչ։ Իսկ հրաժարականից հետո երբևիցե ափսոսանքի զգացումություն ունեցել եք։ Ոչ, ես չեմ ափսոսել իմ հրաժարական ներկայացնելու համար, ես ափսոսում եմ միայն նրա համար, որ մենք չենք կարողացել արդարացնենք այն բազմահազարանոց մարդկանց հույսերը, չենք կարողացել արդարացնել մեր քաղաքացիների այն սպասումները, և ընդհակառակը եղել են շատ մեծ հիասթափության առիթներ։ Բայց եւ վերջինը ասացի բանը նույն թեմայի համակարգում է, տեսեք, դուք ձեր հայտարարությունը երբ որ անում եք, խոսում եք, ամեն դեպքում տարբեր կարծիքներ կան, հիմա շատ հատվածը, որ կամ ձեզ մեղադրում են, որ դուք դավաճանել եք Փաշինյանին, կամ մեղադրում են Փաշինյանին, որ ժամանակին վստահել է ձեզ, դուք այս տիպի գնահատականներից չեք վախենում։ Նման գնահատականից, դավաճան կոչվելու գնահատականից թող վախենան նրանք, ովքեր դավաճանեցին հեղափոխության գաղափարներին, թող դավաճան պիտակավորումից վախենան նրանք, որոնք իրենց անձնական շահը վերդասեցին հանրային շահից, թող դավաճան պիտակավորումից վախենան բոլոր նրանք, ովքեր շատ կարճ ժամանակ հետո սթափվելու են և
ասելու են, որ չենք հասկացել, թե ինչ ենք անում։ Անուններ կտակ, հետո դեր։ Ես կարծում եմ անուններ այսօր ես չեմ տա, բայց խոսքը վերաբերվում է այն շրջանակին, որը այսօր իշխանության մեջ։ Հիմա բավականին ոչ այնքան հաճելի բան պիտի հարցնեմ, որ ովքեր էին տվել հանձնարարություն, պլանավորել և իրականացնել Տուշոն Կաշոուն, այդ պլանավորել և իրականացնել Քոչարյանի կալանքի օպերացիան։ Պարոն Գալաջան, ես չեմ կիսում ձեր գնահատականը, որ Տուշոն Կաշոուն դա կազմակերպված ինչ-որ միջոցառում է, ազգային անվտանգության ծառայությունը իրականացրել է լայնածավալ օպերատիվ հետախուզական միջոցառումներ և բացահայտել է կոնկրետ հանցագործություններ։ Այն հետագայում ինչ գնահատականներ տրվեցին այդ ամենին, ես չեմ դրա պատասխանատուն, բայց այն ինչ որ ներկայացվել է ազգային անվտանգության ծառայության կողմից տարածված տեսանյութի մեջ, ամբողջությամբ համապատասխանում է իրականությանը։ Իսկ քննությունը իրականացրվել է արդեն հատուկ քնչական ծառայությունում, նախաքննության հետ ազգային անվտանգության ծառայությունը որևէ առնչություն չի ունեցել, և եթե կան որոշակի հարցեր, դժգոհություններ և այլն, այդ հարցով պետք է դիմել նախաքննություն իրականացնող մարմնին։ Բացի այդ, այսօր ընթանում է դատաքննություն և բոլոր ապացույցները ի վերջո հանրությանը դառնալու են հասանելի և գնահատականը կտրվի։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանի գործին, ես չէի կոչի դա Ռոբերտ Քոչարյանի գործ, դա մարտի 1-ի գործի բացահայտման մասին է խոսքը։ Մարտի 1-ի գործ ասելիս մենք բոլորս հասկանում ենք, ես հասկանում եմ, որ առաջնահերթությունը պետք է դրվեր այն 10 զոհված մարդկանց սպանությունների բացահայտման ուղղությամբ։ Հիմա հարց է առաջանում, այսօրվա գործընթացները, քննությունը արդյոք նպաստում է այդ 10 զոհերի սպանության բացահայտմանը։ Ես կարծում եմ ոչ։ Ինչ վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին, այս հայտարարությունից հետո լինելու են, ես գիտեմ, շատ տարբեր մեկնաբանություններ, բայց ես ուզում եմ նշել, որ Ռոբերտ Քոչարյանի խափանման միջոցը, կալանավորումը ընտրված է սխալ, և նա երբևիցե որևէ իր քայլով չի ցույց տվել, որ խուսափում է քննությունից։ Ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ խափանման միջոցը Ռոբերտ Քոչարյանի վերանայվեր, դա նաև կթուլացներ լարվածությունը հասարակության որոշ շրջաններում և միայն կնպաստեր գործի լիարժեք քննությանը և բացահայտմանը։ Իսկ մենք բոլորս ուզում ենք, որ մարտի 1-ի գործը բացահայտվի։ Ես չեմ կարծում, որ կա որևէ մեկը, որը դեմ է մարտի 1-ի գործի բացահայտմանը։ Իսկ ձեր կարծիքով մարտի 1-ի գործ ասվածը չի ենթադրում նաև պատասխանատվության կանչել գլխավոր սադրիչին Նիկոլ Փաշինյանին։ Ես նորից չեմ ուզում կիսել ձեր գնահատականը, ես կարծում եմ քննությունը պետք է իրականացվի բազմակողմանի, լիարժեք, որպիսի որևէ մի կողմի մոտ հարցեր չծակի։ Այդ քննության ընթացքում, եթե կպարզվեն, որ մեղավոր են այս կամ այն գործող անձը, պետք է նրանց անպայման ևս կանչել պատասխանատվության։ Բայց քանի դեռ մենք չունենք քննությամբ ապացուցված որևէ մեղադրանք, որևէ մեկին մենք մեղադրելու իրավունք չունենք։ Բայց փաստ է, որ ուժարակալությունները վարչապետի գրկանում են այսօրով, պետք է կանչի պատասխանատվության, կամ ով պետք է ինչքան էլ խուսափեք ձեր պաշտոնավար Մարշակյանի հետ կապված փակագծեր փոցելուց, ես տվում է, որ բազմաթիվ հարցեր կան մակուտակված հասարակության մեջ, որ եթե նույնիսկ մենք հիմա խմբագիրներս այստեղ չբարձրաձայնենք, վաղը մյուսօրը դուք դուրս եք գալու փողոց, շփվելու եք մարդկանց հետ, քաղաքական ձեր գործունեության ընթացքում այդ հարցերը անպայման հնչելու են։ Դրա համար
կարծում եմ, որ արժի առավելագույն անկեղծ ու բաց լինել հասարակության հետ, ինչ որ փակածեր բացել։ Ես ասացի եւ պատասխանել ցանկացած հարցի, որը չի պարունակում պետական գաղտնիք։ Շատ լավ, հիմա վերադառնալով ձեր պաշտոնավարման շրջանը։ Այո։ Մեզ շատ հետաքրքրում է մասնավորապես, թե ինչպես է ինչպես է աշխատել անվտանգության ծառայությունը, ինչ հարաբերություն է ունեցել վարչապետի եւ կառավարության հետ, ինչ հանձնարարականներ են միջեցվել, այդ թվում անօրինական հանձնարարականներ, որոնք դուք կատարել եք, հասկանալի է, որ ինչ-որ մի բան կուտակվել է մինչեւ ձեր հրաժարականի պահը, բայց ամենայն դեպս դրանից առաջ հաստատապես եղել են ինչ-որ երևույթներ, որոնք ձեզ անհանգստացրել են, չէ՞, այդ հասունացել այդ պահը։ Արդյոք այդ փուլում ձեր պաշտոնավարման ունեցել եք անկեղծ խոսակցություններ վարչապետի հետ, զուշացրել եք իրեն հնարավոր հետևանքների մասին, կոնկրետ գործերի հետ կապված ինչպիսի տարաձայնություններ են եղել, ինչպիսի կոնֆլիկտներ եք ունեցել իր հետ։ Ցանկալի է, որ մի քանի օրինակներով նաև հիմնավորեիք, հա, այդ փուլը մենք ավելի պարզ հասկանայինք, թե ինչպես է տեղ ունեցել ձեր 1.5 տարվա աշխատանքը մինչև հրաժարականի պահը։ Քանի որ ձեր հարցը պարունակում է մի քանի հարցեր, ես փորձեմ տարանջատել եւ հերթով պատասխանել։ Նախ ուզում եմ սկսեմ նրանից, որ երևի թե շատ լավ հասկանում եք, որ 20 տարվա օպերա աշխատողի ստաժ ունեցող մարդը, սպան, գեներալը երբեք չի պատմի իր անձնական եւ աշխատանքային զրույցների մասին վարչապետի հետ։ Բայց այնուամենայնիվ ձեր հարցի մեջ եղավ մի հարցադրում։ Եղել են տարօրինակ հանձնարարականներ, տեղել են անօրինական հանձնարարականներ, բազմիցս վարչապետը հրապարակայնորեն տվել է մեզ այնպիսի հանձնարարություններ, որոնք ուղղակի կատարման ենթակա չէ։ Օրինակ, կառավարության նիստին վարչապետը ասում է. հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը ստուգել գազալցայականների ՀԴՄ կտրոնները։ Հանձնարարում եմ ազգային անվտանգության ծառայությանը տեղորոշել Սևազգեստ մարդկանց, որոնք զինված շրջում են քաղաքում, չգիտեմ ինչ Սևազգեստ մարդիկ, ինչ զինված մարդիկ։ Վերջի զարգացումները ցույց տվեցին, որ չկան զինված մարդիկ, կան հորինված ինչ-որ կերպարներ, որոնք իբր ահաբեկում են ժողովրդին, իբր ժողովրդական պահանջ է եւ իբր նրանք հասարակությանը վտանգ են ներկայացնում։ Վերջին իրադարձությունները նայելով եւ վերլուծելով ես ուղղակի ափսոսում եմ, որ նման ցածր մակարդակի է իջեցվում իրավապահ համակարգի, ողջ իրավապահ համակարգի գործունեությունը։ Անլրջացնում են, մարդիկ արդեն ծիծաղում են, դուք հասկանում եք, մարդուն բերման են ենթարկում, մարդը դուրս է գալիս եւ ծիծաղում է եւ հարցազրույց է տալիս եւ ինչ որ արտահայտություններ է անում, անթույլատրելի արտահայտությունների դեպ, անթույլատրելի։ Բայց ինչի է նման իրավիճակ ստեղծվել, ինչի է ստեղծվել։ Եթե նպատակը մարդկանց վախեցնել, լռեցնել, ես մի ավելի լավ առաջարկ ունեմ գործող իշխանությունների։ Խորթային միության տարիներին հենց ռուսերեն ասում էին 15 սուտկա տվեցին, ով իրան խելոք չէր պահում, բռնում տանում էին 15 սուտկա, նստում էին, թող մի հատ օրենք ընդունե, ով իրանց դեմ է խոսում կամ ով իրան խելոք չի պահում կամ դաստիարակչական նկատառումներ, ստանեն 15 սուտկա, նստացնեն գոնը, կասենք մի հատ օրենք են ընդունել, տենց ինչ-որ մի բան են արել։ Ինչ է նշանակում մարդկանց, մարդը սախորը ոստիկանության դիմաց կանգնում է, ամբողջ օրը գնում է, հասնում է տուն, թևերը ոլորում են, պարկաստում են գետնին, ոնց որ վերջի ահաբեկ չի,
բերում են ոստիկանություն, կես ժամ հետո բաց են թողում, դա նորմալ է, իհարկե նորմալ չի։ Զենք են փնտրում, ավտոն չեն ուզարկում։ Այնուհետև շատ կարևոր մի հանգամանքի վրա եմ ուշադրություն ուզում դարձնել։ Հայկական ժամանակ օրաթերթի խմբագրականում գրվում է, որ ոստիկանությունը սաբոտաժ է անում և բերման է ենթարկվում անհիմն մարդկանց, որ դեմ է հեղափոխությանը։ Դուք հավատում եք, որ ոստիկանությունում ինքնուրույն որոշում են, որ կարան գնան ինչ-որ սրան, նրան կամ մյուսին բերման ենթարկեն, հանրային, հասարակական, քաղաքական գործիչների։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Կամ վերջին հանձնարարությունը ազգային անվտանգության ծառայությանը։ Այո, դուք ասացիք։ Սատանայի հետ որոշ շրջանակների կապը պարզելու։ Դե, գիտեք ինչ, ազգային անվտանգության ծառայությունը դա զինվորական մարդիկ են, որոնք իրենց վերադասի հրամանները ընդունում են որպես… Ես ինձ հավիրել են քնչական կոմիտե ծախնալուսման գործով որպես ՎԿ-ի հարցաքնվելու, հարցաքնվել եմ, ներկայացրել եմ իմ ունեցած տեղեկատվությունը, դա նախաքննական գաղտնիք է, դրանից ավել բան այս պահին ես ասել չեմ կարող։ Երկրորդ գործով, որով հրավիրվել եմ քնչական կոմիտե, դա եղել է Ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահ Ռուբեն Հայրապետյանի դեմ հարուցված քրեական գործի շրջանակներում, եւս տվել եմ ցուցմունք, որի մասին էլի չեմ կարող մանրամասներ հրապարակել, դա նախաքննական գաղտնիք։ Երբ վարչապետը ձեր կարծիքով անհեթեթ հրաման էր տալիս, ենթադրենք, դուք նստած եք, չէ՞, այդ կառավարության մեջ, ենթադրենք գազալեսման կայանները ստուգել, դուք ինչ եք ասում, ես, հա՞։ Ես եթե ասեի ես, մինչև հեսուր կշարունակել մնալ ազգային անվտանգության ծառայության տնօրեն, կլինեի բոլորի կողմից շատ սիրված Վանեցյանը, կլինեի Facebook-ի ամենաթիվ մեկ սիրված հերոսը և չէի գնա այս դժվար ճանապարով, որը որ ես որոշել եմ, ընտրել եմ և գնալու եմ։ Ես իմ ողջ ծառայության ընթացքում որևէ անօրինական հրաման չեմ կատարել, որևէ անօրինական հրաման չեմ կատարել, թե ինչպես չեմ կատարել և շարունակել եմ պաշտոնավարել, այդ հարցի հասցեատերը ես չեմ, խնդրում եմ այդ հարցով դիմեք Նիկոլ Փաշինյանին։ И стало понятно, что никогда, возможно, никогда специальная следственная служба не была вынуждена заниматься внутренней повесткой, хотя бы в достаточной доле в сравнении с внешней. Я не намерена... Я ваш вопрос, честно говоря, не понял. То есть внутренней повестки имеете в виду все эти... А может быть, там были и какие-то разумные предложения, мы же не все знаем. Но мне очень любопытно, в последнее время создавалось впечатление, что СМБ занимается исключительно внутренней повесткой. Она не занимается как бы проблемами, которые связаны с безопасностью в достаточной степени, только потому, что никогда об этом не говорилось, о внешней повестке, никогда не говорилось, и сейчас не говорится всерьез. Но оставались ли ресурсы при таком актуальном наборе посылов на внутреннюю повестку, оставались ресурсы на внешнюю? И вообще этот фрагмент, этот серьезный посыл, он в каком состоянии?
и в процессе того, вашей службы, и позже. Как? Спасибо большое за вопрос. Я не знаю, ответить на русском или на армянском. Как? На армянском. На армянском. Давайте тогда я отвечу на армянском. Давайте, те время, как патасханем хайрен, որպիսի ազգային ավտանգության ծառայությունը շատ բարդ եւ բազմաշերտ կառույց է։ Ազգային ավտանգության ծառայությունը օրենքով վերապահված իր լիազորություններն է իրականացնում եւ հանդիսանում է հանրապետության անվտանգային համակարգի ամենաառանցքային դերակատարներից մեկը։ Ազգային անվտանգության խնդիրներն են հետախուզությունը, հակահետախուզությունը, ապեկչության դեմ պայքարը, պետական սահմանների պահպանությունը, ինչպես նաև հանցագործություններ, տնտեսական և կոռուպցիոն բնույթի հանցագործությունների բացահայտումներ։ Տնտեսական և կոռուպցիոն հանցագործությունների բացահայտումները իմ պաշտոնավարման ընթացքում եղել են բոլորի աչքի առջև։ Մեր աշխատանքի ընթացքում հավաստիացնում եմ ձեզ, որ մենք ունեցել ենք լրջագույն հաջողություններ հետախուզական ոլորտում, լրջագույն հաջողություններ հակահետախուզական ոլորտում, լրջագույն հաջողություններ ռազմական հակահետախուզության ոլորտում։ Մենք լուրջ համագործակցություն ենք ունեցել տարբեր երկրների օտար երկրյա հատուկ ծառայությունների հետ ապեկչության դեմ պայքարի ուղղվածքայելերում եւ այդ աշխատանքները մեր յուրահատկությունից եւ առանձնահատկություններից ելնելով երբեք չի բարձրաձայնվում այդ աշխատանքների մասին, բայց հավաստիացնում եմ ձեզ, որ այդ աշխատանքների մասին մշտապես տեղեկացված է եղել, զեկուցվել է վարչապետ, այդ տեղեկատվությունները մշտապես հասու են եղել վարչապետին, այդ տեղեկատվությունների մասին ես զեկուցել եմ նրան, և միշտ ազգային անվտանգության ծառայությունը արժանացել է շատ բարձր գնահատականի։ Կուզեի այստեղ հիշես երկրի ղեկավարի, ում մենք ենթակա ենք, ազգային անվտանգության ծառայությունը ուղիղ ենթակա է վարչապետին։ Եվ այն պնդումները, որ եղան իմ աշխատանքից ազատվելուց հետո, որ իբր ազգային անվտանգության ծառայությունը թերացել է իր աշխատանքների մեջ, դա է իբր Վանեցյանի պաշտոնակության պատճառը, ես ուզում եմ նախ ֆիքսենք, որ ինձ որևէ մեկը աշխատանքից չի ազատել, ես եմ ներկայացրել հրաժարականի դիմում։ Իսկ ինչ վերաբերվում է դժգոհել են, թե չեն դժգոհել, դա անակնկալ է եղել ղեկավարի համար, դա անակնկալ է ձեր հրաժարականը։ Առաջին դիմումով հեռացել եք, թե ուրիշ դիմում։ Ոչ, եղել են նաև այլ դիմումներ, եղել են քննարկումներ, ի վերջո այն եղել է ուղիղ առաջինը եղել է գախնելուսումից անմիջապես հետո հրաժարականի դիմում, հետո եղել է ընթացքում եւ եղել է այդ ժամանակ։ Եվ երբ որ էլի դա եկեք տեղավորենք իմ դեմ տարվող տեղեկատվական արշավի շրջանակներում, երբ հայտարարում էին, որ իբր դժգոհ է եղել վարչապետը ազգային անվտանգության ծառայության աշխատանքից, դրա համար է ազատել Վանեցյանին աշխատանքից, ես ուզում եմ մի բան ուղղակի վերհիշենք։ Դեկտեմբերի 20-ին ազգային անվտանգության ծառայողի տոնի օրվա կապակցությամբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը ազգային անվտանգության ծառայությունում մի ծավալուն ելույթ ունեցավ և գնահատեց ազգային անվտանգության ծառայության աշխատանքը ամենաբարձր գնահատականի արժանացրեց, ամենաբարձր, երևի թե որևէ պետական մարմին այդ շրջանում նման բարձր գնահատականի չի արժանացել։ Ես այդ գնահատական տալու ընդամենը 2 ամիսը չեմ աշխատել ազգային անվտանգության ծառայությունում, ընդամենը այդ կարճ ժամանակատվածը, բայց ես ուզում եմ հավաստիացնել ձեզ, նաև մեր հասարակությանը, որ ազգային անվտանգության ծառայությունը, չնայած այս հիմիկվա տիրող իրավիճակին, անհասկանալի մթնոլորտին,
կատարում է իր առջև դրված բոլոր խնդիրները, կատարում է շատ որակյալ և մենք ունենք բավականին դրական արդյունքներ մեր հիմնական ուղղությունների աշխատանքների մեջ։ Օրինակ ինչու նույն Նիկոլ Փաշինյանն է շրջապատով, ակնհայտորեն վախենում է ԱԱԾ-ից, և ինչու նաև խոսակցություններ են վարվում, օրինակ Սաֆարյան Ստյոպայի հիմնարկի փորձագետների կողմից, որ ԱԱԾ-ը գործում է խորքային պետություն, որի հախից չի կարողանում գալ Թավշյա իշխանությունը։ Ուրեմն, ազգային անվտանգության ծառայությունում աշխատում են նվիրյալ սպաներ, նվիրյալ մարդիկ։ Ազգային անվտանգության ծառայությունում բոլոր, գրեթե բոլոր, իհարկե լինում են բացառություններ, գրեթե բոլոր ծառայողները դա ազգի և պետության նվիրյալներ են։ Մենք աշխատում ենք 7 օր 24 ժամ ռեժիմով։ Ես երբ առաջին օրերը նոր արդեն էլ չէի աշխատում, պաշտոնաթող գեներալի կարգավիճակում, իմ համար տարօրինակ էր, որ ես կարող եմ հեռախոսս մոռանալ ինչ-որ մի տեղ, անջատել, քնել, ընտանիքիս հետ ժամանակ անցկացնել, գնալ ինչ-որ մի տեղ, մեկնել երկրից, 20 տարի մեր համար երկրից մեկնելը իմ համար եղել է այդպես մի անհասկանալի ճոխություն, որը երբեք չեն կարողացել թույլ տանք։ Բայց, ինչպես ասեցի, ազգային անվտանգությունում աշխատում են նվիրյալներ, բայց դրա հետ մեկտեղ դա շատ զգայուն և նուրբ համակարգ է։ Եվ այն արտաքին ազդակները, որը ստանում է ազգային անվտանգության ծառայությունը օրվա քաղաքական իշխանությունից, շատ մոտ է ընդունում իրեն։ Օրինակ, երբ լրջորեն քննարկվում է հարց, ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնը սարքել քաղաքական և նշանակել քաղաքացիական ինչ-որ մեկի, ու ինչ-որ մեկի անունները սկսում է շրջանառվել, ինչ-որ մեկերի անուններ սկսում։ Դուք հասկանում եք, այդ մարդկանց, այդ մեր ծառայողների ապրումները։ Հետո երկրի վարչապետը կառավարությունում ընդունում է Սասնա ծռեր զինված խմբի անդամներին, որից հետո տարածում է հաղորդակրություն, որ հանդիպում կայացավ այսինչի, այսինչի։ Ինչ պետք է մեր ծառայողները դրանից, ինչ ազդակներ պետք է ստանան և ինչ պետք է անեն։ Ես չեմ ասում, չեմ պնդում, որ ազգային անվտանգության ծառայությունում կա ինչ-որ դավադրություն կամ չգիտեմ ինչ-որ սև ուժեր են, ոչ, ուղղակի դա ինստիտուցիոնալ կառույց է, որը մշտապես ծառայում է պետությանը, անկախ նրանից, ով է այսօր իշխանության։ Մենք ունենք մեր առջև դրված խնդիրները, որը մենք կատարում ենք պատվով և շատ ուշադիր։ Դուք նշեցիք չընդունված օրենքի մասին, իսկ ընդունվածների մեջ կան օրենքներ այդ մի երկու տարվա ընթացքում, որոնք անգարում են, վնասում են, անվտանգության առումով ճիշտ չէին, դիտարկումներ ունեք արած, օրինակ բանկային գաղտնիքի բացելու, բանկային գաղտնիքի լսումները նաև ոստիկանությանը, բանկային գաղտնիքի բացման հետ կապված ես մշտապես ունեցել եմ բացասական վերաբերմունք, չնայած այն հանգամանքին, որ եղել եմ հատուկ ծառայության ղեկավար։ Բոլորի համար պարզ է, որ ինչքան հասու լինի մեզ այդ տեղեկատվությունները, այնքան հեշտ կլինի կատարել մեր գործառույթները։ Բայց հաշվի առնելով առհասարակ պետության գրավչությունը որպես պետություն, մենք պետք է հասկանանք, որ բանկային գաղտնիքը պետք է պահպանվի, բանկային գաղտնիքը պետք է տրամադրվի բացառիկ դեպքերով։ Օրինակ, վերջին երկու տարվա ընթացքում պաշտոնական տվյալների համաձայն ուղիղ օտարերկրյա ներդրումները Հայաստանում շատ ցածր են։ Հիմա եկեք վերլուծենք, ինչի է այդպես, ինչի է այդպես։ Օրինակ, ներդրողը, պոտենցիալ ներդրողը բացում է ինչ-որ կամ
պատվիրում է մի վերլուծություն տան այն երկրի մասին, որտեղ ինքը պետք է գա։ Բացումա տեսնում է։ Սեփականությունը մարդկանց պետք է խլենք։ Բանկային գաղտնիքը չկա։ Ժողովրդի պահանջով փակենք այս օբյեկտը կամ բացենք այս օբյեկտը։ Այս ինչը կոռուպցիոներ է, այս ինչը օլիգարխ է, դարավ խոշոր սեփականատեր։ Հետո էլի դարավ օլիգարխ։ Հետո եւ այլն եւ այլն։ Հասել ենք նրան, որ կառավարության նիստի ժամանակ երկրի ղեկավարը ասում է՝ ճակած ունիտազ ունեցող գործարարներին պետք է սննկացնենք։ Դուք հասկանում եք։ Ինչ է նշանակում սննկացնենք։ Եթե մարդը ծառայությունները չի կարողանում պատշաճ կարգի մատուցել, այս մեր ժամանակակից շուկայական հարաբերությունների ժամանակ ինքը իրան ինքը կսննկանա։ Պետությունը ի՞նչ գործառույթ ունի սննկացնելու։ Չի կարելի, չի կարելի ուղղակի նման անլուրջ վերաբերմունք ցուցաբերել։ Ոստիկանությանը գաղտնալսելը, նայեք, աշխարհում առհասարակ կա, կիրառվում է տարբեր պրակտիկա։ Միտեղ մենակ հատուկ ծառայություններն են գաղտնալսումներով զբաղվում, միտեղ նաև ոստիկանական մարմիններն են զբաղվում, բայց Հայաստանի պես փոքր երկրում կարծում եմ դա շռայլություն է, որպեսզի ոստիկանությունը ունենա առանձին նման ստորաբաժանում, որտեղ դա կախված է մեծ ծախսերի հետ եւ այլն եւ այլն։ Այնինչ ոստիկանությունը ազգային անվտանգության ծառայության միջոցով այդ գաղտնալսումները մշտապես իրականացրել է։ Ուղղակի եղել է, ուղղակի եղել է մի տեղից բաշխվել է, այսինքն այդ գաղտնալսումները չի եղել ազգային անվտանգության մենաշնորը։ Ուղղակի այդ հանգույցները եղել են ազգային անվտանգության ծառայությունում, որը թույլ է տվել խուսափել ապօրինի, շատ ապօրինի գաղտնալսումների եւ այլն եւ այլն եւ եղել է ինչ որ փող զսպող գործունեություն։ Իսկ որ նման տեխնիկական հնարավորությունները հիմա հայտնվել են նաև Կորբելի փողոցի հայտնի հիմնարկի ձեռքում։ Ես նման տեղեկատվություն չունեմ, հավաստիացնում եմ ձեզ, որ Կորբելի հիմնարկի կամ չգիտեմ յուրաքանչյուր որի ձեռքում հայտնվեին գաղտնալսվող սարքերին պաշտոնավարման ընթացքում, անկախ թե ում ձեռքում կհայտնվեին, նրանք կձերբակալվեին եւ պատասխանատվության կընդարկվեն։ Պարզապես որպես տեղեկան, հա, այս կառույցը, որ դուք ղեկավարել եք, ղեկավարել են Վարեդի Պողոսյանը, Էդվարդ Սիմոնյանը, Դավիթ Շահնազարյանը, Սերժ Սարգսյանը, ոստիկանության հետ միասին։ Նրանք բոլորը քաղաքացիական անձինք են։ Վալերի Պողոսյանը քաղաքացիական անձ չէր, ոնց որ եթե չեմ սխալվում։ Այո, ես ընդունում եմ, դա եղել է մի շրջան պետության ձևավորման նոր շրջան է եղել եւ ի սկզբանե պետության ձևավորման մեջ հիմքում դրվել է ինստիտուցիոնալ կառույցների ձևավորումը, այսինքն որպիսի այս հիմնարկի ծառայողը աճի եւ գա հասնի հիմնարկի ղեկավարի, որովհետեւ ելի եմ ասում, կան առանձնահատկություններ, յուրահատկություններ, որը շատ կարեւոր է եւ ես չեմ կարծում, որ քաղաքական անձը կամ քաղաքացիական անձը կղեկավարի մեր ծառայությունը ավելի լավ, քան զինվորական անձը։ Որևէ կերպ չեմ ուզում գնահատական տալ ձեր նշված անձանց ղեկավարման տարիներին։ Դա եղել է անցումային շրջան, որը եղել է տենց հետագայում ինստիտուցիոնալ հիմքերի վրա դնելու համար ընդունվել է այդ օրենքը, որը ես շատ կարևորում եմ։ 18 թվին ով է ձեր ներկայացրել Նիկոլ Փաշինյանին որպես տեկնածու։ Նիկոլ Փաշինյանին ես այդ մասին խոսել եմ, Նիկոլ Փաշինյանին ես ճանաչել եմ իմ ընկերոջ միջոցով, Ալեն Սիմոնյանի միջոցով, մենք իրար հետ ծանոթացել ենք, մի քանի անգամ շփվել ենք եւ ինչպես վերջերս պատմեց պարոն Սիմոնյանը, այո, ինքն է ներկայացրել իմ տեկնացունը Նիկոլ Փաշինյանին։ Իսկ որևէ դեր դուք ունեցել եք 2018-ի այդ
Ոչ, ես եղել եմ ազգային անվտանգության ծառայության գործող սպա եւ ազգային անվտանգության գործող սպայի աշխատանքային գործառույթներից չի բխում մասնակցություն ունենալ որևէ քաղաքական գործընթացի։ Պարոն Վանեցյան, ես ձեզ քննադատել եմ, երբ որ պաշտոնի վրա էիք անվտանգությունում, հատկապես հիշում եմ մի հոդվածը, որը Վանի առիթով էր, Իջևանի ծառահատումների առիթով, եւ ես հարց եի տվել. Ազգային անվտանգության ղեկավարատնօրենը դեռ ինչ գործ ունի ծառահատողների հետ, ուզում եմ ասել, ոչ թե ես ինձ այսպես մեջբերում եմ, այլ ուզում եմ ասել, դուք պետք եղածից իմ տպավորությունը ավելի ոգևորված էիք աշխատում, եւ արդյոք չեք կարծում, որ հիմա որ պատրաստվում եք քաղաքական ակտիվ կազմակերպված աշխատանքի կուսակցությունը ստեղծել եւ այլն, չեք կարծում, որ այդ եւ նման ոգևորությունը, եթե սխալ եմ, դուք ճշտեք, պատճառ կդառնա, որ ձեզ, ինչպես միշտ է լինում, ուրեմն անպայման պետք է փորձեն վարկաբեկել, ասել, աբիժնիկի ինչպես հագուստակցնել եւ այլն, ինչպես եք դրանց դեմ դուք պատրաստվում, դիմագրավել այդ ամբողջը։ Եվ երկրորդ հարցը, ձեր ապագա կազմակերպության գաղափարախոսական իմաստով ինչ ուղղություն է որդեգրելու, նկատի ունենալով, որ Հայաստանում այսօր մենք ունենք նաև դիֆիցիտ գաղափարախոսական կեցվածքով։ Եվ ովքեր են լինելու այդ կուսակցությունը։ Նախ սկսեմ հարցի վերջի մասից պատասխանին, ովքեր են լինելու այս պահին չեմ կարող աններ տալ, շատ մարդկանց հետ եմ խոսել, քննարկել, անկեղծ ասած շատ մեծ ոգևորություն է առաջացրել տարբեր շրջանակներում գիտական, տարբեր ոլորտների պրոֆեսիոնալների, որոնք երբևիցե որևէ քաղաքական կուսակցության անդամ չեն եղել, նրանք մեծ պատրաստակամություն են հայտնել իմ հետ հիմնադրել այդ կուսակցությունը եւ մտնել քաղաքական պայքարի մեջ։ Անունները հետագայում, ինչ վերաբերում է գաղափարախոսությանը, ավելի կոնկրետ գաղափարախոսության մասին ես կարծում եմ մենք կխոսենք կուսակցության հիմնադիր ժողովի ժամանակ, բայց ազգային ես առաջիկայում չեմ կոնկրետ օր չասեմ, առաջիկայում ես իմ գաղափարներով իհարկե ունեմ, սենց ասենք, կենտրոնա մետ աչ այդ ուղղության մեջ, իսկ ավելի կոնկրետ կխոսենք հետագայում։ Բարձրագույն արժեքը դա քաղաքացին է, ժողովրդավարությունը առաջնահերթություն է, բայց այդ ամենի հետ մեկտեղ պետք է պահենք մեր ազգային ավանդույթները, մեր եկեղեցին, մեր ազգային շահը եւ այլն եւ այլն, այսինքն ավանդույթներ եւ առաջընթաց, սա է մեր հիմնական գաղափարախոսությունը։ Մյուս հարցը վերաբերվում էր Իջևանին, այսինքն այն ոգևորությունը, որպես կոմպրոմատ կարող են օգտագործել, երբ որ դուք արդեն մտնեք քաղաքականության մեջ։ Ես շատ ոգևորությամբ եմ աշխատել ընդհանրապես 20 տարիների ընթացքում, երբ ես ծառայել եմ ազգային անվտանգության ծառայությունը։ Դուք չգիտեք խորքային process-ները, թե ինչ է կատարվում այնտեղ։ Եթե ես չգնայի Իջևան, կարողա ունենայինք շատ մեծ բախումներ ոստիկանական ուժերի եւ քաղաքացիների միջեւ, որովհետեւ որոշվել է այս երկրում, որ ճանապարհ փակելու, բողոքելու եւ բողոքի ձայն բարձրացնելու կա մենաշնոր, եւ այդ մենաշնորից օգտվում են ոմանք։ Իսկ ով խախտում է այդ մենաշնորը, պետք է շատ կոշտ արձագանքի արժանանա։ Այդ դա է եղել պատճառը, որ ես գնացել եմ Իջևան, ու եթե հիշում եք, դուրս եմ եկել փողոց, զբոսնել եմ, շփվել եմ ժողովրդի հետ, բացատրել եմ ստեղծված իրավիճակը,
ժողով ենք հրավիրել մարզպետարանում համայնքների ղեկավարների հետ, շտկել ենք իրավիճակը, բողոքի ալիքը կանգնելա, հարցը լուծումա ստացել և շարունակվել է այն գործընթացը, որը բոլորը տականատես են եղել։ Իջևան չգնալով կարող է լինել շատ անհասկանալի հետևանքներ։ Ինչ վերաբերվում է կոմպրոմատների խնդրին, ես որևէ իմ կյանքում բան չեմ արել, ինչից կամաչեմ և իմ վրա կոմպրոմատներ ուղղակի լինել չեն կարող, որովհետև չեմ արել մի բան, որից կարող եմ ամաչել, ես ինչ արել եմ, կարող եմ հրապարակային նույնը կրկնել, այդքան բան։ Скажите, пожалуйста, вот… Ներեցիք դա բավարար չէ։ Չանելը։ Կանխելու համար, կանխելու համար, ես արդեն քաղաքական տեխնոլոգիաների ձեմ խոսում, կանխելու համար առաջին հերթին անհրաժեշտ է, որ ինքդ ասես, նույնիսկ չեմ ասում ստեղծել, այլ որոշ բաներ ավելի թափանցիկ դարձնել, որպեսի մարդկանց զրկես այդ կոմպրոմատներով։ Պարոն Ավետիքյան, ստեղ ներկա… Սա որպես մեթոդոլոգիա է։ Այո, ստեղ ներկա գտնվող մարդիկ բոլորը գիտեն այն օդում կախված խոսակցությունները, որոնք վերաբերել են ինձ։ Ես խնդրում եմ առանց կաշկանդվելու այդ հարցերը տվեք, ցանկացած հարց ես պատրաստ եմ պատասխանել։ Այն տեղեկատվական արշավը, որը իրականացվում է իմ նկատմամբ, այս վերջի շրջանում հստակ ցույցը ի ցույց դրվեց, որ դա ամբողջը սուտ է, ստի վրա է կառուցված իմ դեմ տարվող տեղեկատվական արշավը, չկա մի դեպք, որը իրականությանը համապատասխանում է։ Եթե հիշում եք, երբ ես նշանակվեցի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, մի քիչ ավելի լայն ֆորմատով էլի հավաքվեցինք, պարոն Աբրահամյանը առաջի հարցը հնչեցրեց բիզնեսների հետ կապված։ Ուզում եմ մի օրինակ բերել։ Մեկ շաբաթ առաջ հանրային հեռուստաընկերության եթերով մի ռեպորտաժ են ցույց տալիս, որտեղ ուսումնասիրում են բենզինի և դիզ բարելիքի շուկան։ Ասում են, դաշտում հիմնական ներկրողներն են, ես ինչ, ԱԾ-ը նախին տնօրեն Արթուր Վանեցյանի հայր Գագիկ Վանեցյանը, չեն ասում Գագիկ Վանեցյան, ասում են ԱԾ-ը նախին տնօրենի հայր Գագիկ Վանեցյանը, ուշադրությունը սևեռում են դրա, հետո ասես կամած ինչ-որ մի տողով ասում են, որը 2019 թվականին ներկրումներ չի իրականացրել։ Դա պես ոչ մեկի էլ ուշադրություն չի դարձնում, հետո հիմնական խաղացողները սրանք են, հիմա ես ուզում եմ ձեզ մի բան պատմել։ 2018 թվականի մայիսին, երբ ես նշանակվեցի ազգային անվտանգության ծառայության տնօրեն, հայրս այդ ընկերությունում, այդ նավտամթերքի ներկրմամբ զբաղվող ընկերությունում ուներ որոշակի փայաբաժին։ Ես խնդրել եմ հորս, որպիսի շարկումներից հեռու մնանք, որ այդ ընկերությունը վաճառի և դուրս գա, որովհետև ասել եմ, բայց հայրս էլ ասել է, բայց հարկերը վճարում ենք, աշխատում ենք, ես երբեք, հայրս ինձ ասել է, ես երբեք պետական աշխատանքին չեմ աշխատել, խորթային միության փլուզումից հետո մշտապես եղել եմ բիզնեսի մեջ, հանցագործություն է բիզնես անելը, ասել եմ, ես քեզ խնդրում եմ ավելորդ շարկումներից զերծ մնալու համար դուրս արի, դուրս ա եկել, այնուհետև իմ խնդրանքով նաև դադարեցրել է իր գործունեությունը, դա էլ գաղտնիք չէ, ծաղիկի շուկայում, ներկրումների շուկայում, դա էլ է դադարեցրել, դա փաստեր է, որը կան, դա ֆիքսված է հարկային մարմիններում, մաքսային մարմիններում, ինչու նաև ծաղիկի ոլորտում, որովհետև դա էլ է շահարկվում, որովհետև հասարակության մեջ կա տպավորություն, որ ծաղիկը, դիզվառելիքը, բենզինը, ինչ-որ մենաշնորային տենց բաներ են, որով իմ խնդրանքով դադարեցրել է 2018 թվականի մայիսի 10-ից, կարող են բոլորը հանել և նայել, մնացել է մի ընկերություն, որը շարունակում է իր գործունեությունը, դա տրանսպորտային ընկերություն է, որտեղ ունի
մեծ վարկային պարտավորություններ այդ ընկերությունը եւ այդ ընկերությունը պետք է շարունակի գործել, որ իր վարկերը մարի։ Ու բացի այդ, ի վերջո դա հանցագործություն չէ, չէ՞, բիզնեսով զբաղվելը։ Այ հիմա շարունակենք այդ դրան։ Այդ ընկերությունը, վերջին ընկերությունը, տրանսպորտային ընկերությունը, որը այլ հաճախորդների մեջ ունի հաճախորդ նաև Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատ, այսինքն Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից տեղափոխում է Բեռներ դեպի Երևան եւ հակառակ ուղղությամբ։ Ոնց որ ապավենը եւ այլն, այո։ Դա 2013 թվականի դեկտեմբերից այդ պայմանագիրը գործում։ Այդ ժամանակ ես եղել եմ, չգիտեմ, չեմ հիշում ինչ, Երևանը պետն եմ Երևի եղել։ Այդ ընկերությունը գործում է։ Այն ժամանակահատվածից, երբ ներդրվեց օրինապահ հարկատու գաղափարը, այդ տարվանից չի եղել մի տարի, որ այդ ընկերությունը չընդգրկվի այդ օրինապահ հարկատու ցանկում։ Վերջը հարկերը վճարում է, աշխատատեղ ապահովում է, աշխատում է։ Ու շուռ են տալիս, ասում են, այդ ընկերությունը փայաբաժին ունի Քաջարանի կոմբինատում։ Հիմա խնդրում եմ ցույց տվեք, որտեղ է այդ փայաբաժինը։ Դա նորից տեղավորվում է ստի քարոշչության մեջ, որը այն տեղեկատվական քարոշչության մեջ, որը իմ դեմ իրականացվում է արդեն վերջին մի քանի ամիսները։ Մտա հիբրիդային։ Ոչ միայն ձեր դեմ։ Հիբրիդային է, թե չէ, ես չգիտեմ, ես անկեղծ ասած, ես գիտեմ հիբրիդային պատերազմի մասին, բայց մնացած հիբրիդայինների մասին չգիտեմ։ Ես խնդրեմ մի քիչ ձեր կապերի մասին, հա, ոսեք, որտեղ նաև այդ մեղադրանքների շարքը։ Սկսելով Վանեցիան բարի ցագու, բարի ցագու, Վանի հետ կապ։ Այո, հատուկ ծառայությունների կապեր, քոչ։ Ես որտեղից պատմեմ։ Միքայել Մինասյան, բոլորին։ Լավ, պարոն Ավետիկյան, եկեք վերջում առաջադառնամ, կպատմեմ իսկ Տիկին Օհանյանի հնչեցրած հարցերը։ Ուրեմն, ուզում եմ ասել հետևյալը։ Սերժ Սարգսյանին անձամբ չեմ ճանաչում։ Երբեք իր հետ չեմ հանդիպել։ Նույնը վերաբերվում է Ռոբերտ Քոչարյանին։ Երկուսին գիտեմ որպես մեր երկրի երկրորդ եւ երրորդ նախագահներ։ Միքայել Մինասյան։ Միքայել Մինասյանին ճանաչում եմ շատ վաղուց։ Որովհետեւ բոլոր նրանք, ովքեր ծնվել են Երևան քաղաքում, գնացել են դպրոց, շփվել են իրար հետ, կողքի դպրոց են գնացել, խաղացել են, կռվել են, բարիշել են եւ այլն եւ այլն։ Այո, Միքայել Մինասյանին ճանաչում եմ։ Միքայել Մինասյանի հետ ընկերներ չենք եղել։ Ունեցել ենք նորմալ շփումներ։ Միքայել Մինասյանի հետ որևէ այլ վերջին անգամ երբ եք հանդիպել, որտեղ, ի՞նչ թեմայով։ Այդ հարցին եկեք պատասխանեմ այսպես։ Վերջին անգամ հանդիպել եմ Միքայել Մինասյանի հետ ազգային անվտանգության ծառայության տնօրեն եղած ժամանակ։ Նիկոլ Փաշինյանի գիտությամբ եւ հանձնարարությամբ։ Իսկ ի՞նչ հանձնարարություն։ Բովանդակության մասին գիտեն 3 հոգի, ինչպես ասում է Նիկոլ Փաշինյանը։ Ես եւ եւս 2 հոգի, որոնք այսօր իմ քաղաքական թիմից չեն։ Մնացած հարցերով խնդրում եմ դիմեք իրենց։ Իսկ Կադիրովի հետ ձեր կապերի մասին։ Կադիրովի հետ ունեցել եմ շփումներ, որոնց մասին հիմա չեմ ուզում պատմել, որպիսի չվտանգեմ այն հնարավոր ծրագրերը, որոնք պետք է իրականանան մեր երկրում, մեր երկրի համար։ Կարծում եմ առաջիկայում կստացվի բոլոր այդ ծրագրերը եւ դրա մասին հանրությունը կտեղեկանա եւ այդ ժամանակ ես նաեւ կպատմեմ մանրամասների մասին։ Իսկ Ռամզան Կադիրովին ես ճանաչում եմ շատ լավ, գիտեմ, ինքն էլ գիտեք հրապարակային իմ ծննդյանօրը շնորհավորել է։ Ռուսական կագեբի։ Ոչ միայն ռուսական հատուկ ծառայությունների հետ, այլև մնացած բոլոր գործընկեր հատուկ ծառայությունների հետ ես ունեցել եմ շատ ակտիվ շփումներ։
Իմ գործունեության ընթացքում ներողություն մենք հանդիպել ենք տարբեր շրջանակներում, քննարկել ենք աշխատանքին վերաբերվող հարցեր եւ այդ հարցերը տեղավորվել են զուտ աշխատանքային, կրել են զուտ աշխատանքային բնույթ։ Իհարկե այդ շփումների ժամանակ նաեւ ձևավորվել են շատ բարի դրացիական հարաբերություններ, որոնք մինչ օրս պահպանվում են, բայց պահպանվում են բարի դրացիական հարաբերությունները զուտ նրա մեջ, որ շնորհավորում ենք իրար նոր տարի, ծնունդ եւ այլն եւ այլն։ Այլ հանդիպումներ, այլ քննարկումներ, այլ խոսակցություններ չկան։ Դա նորից տեղավորվում է իմ դեմ տարվող տեղեկատվական արշավի շրջանակներում։ Հայես մի քանի հարցեր էլ հավաքել եմ։ Հրաժարակը առաջին, հա, գաղտնաբուծման հետ կապված, գաղտնաբուծումից անմիջապես հետո փաստորեն առաջի հրաժարականը, որը հետո, բայց հնչեղություն չստացավ, չբավարարվեց եւ այլն, հա։ Սասուն Խաչատրյանի հետ գրություն այդ հայտնի գաղտնալսման մեջ, հա, դուք ասում եք դատավորին ասեցի, ուզես չուզես Կալանքը Քոչարյանի պիտի տաս։ Եթե դա ձեր նախաձեռնությունը չի եղել, պարոն Վանեցյան, ապա դա ում հրահանգն է եղել, հա, ում հրահանգ կատարել։ Նախ սկսենք նրանից, որ այդ հեռախոսա զրույցը, գաղտնալսումը մոնտաժված է։ Դա մի խոսակցություն չի, դա մի քանի խոսակցությունների մոնտաժված տարբերակ է եւ այդ գաղտնալսումը ներկայացված է այնպես, որպեսզի տպավորություն ստեղծվի, որ ես ազդեցություն եմ ունեցել դատական իշխանությունների կամ դատավորների վրա։ Նման բան երբևիցե չի եղել, ես երբեք որևէ դատավորի հետ, որևէ քրեական գործի շրջանակներում զրույց չեմ ունեցել։ Հաջորդ հարց, հա, ձեզ անվանական եմ հարցնելու, խնդրում եմ պատասխանեք։ Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարականներ կոնկրետ եղել են Սերժ Սարգսյանի վերաբերյալ, Ռոբերտ Քոչարյանի վերաբերյալ, Ռայֆ Թովմասյանի վերաբերյալ, Միքայել Մինասյանի վերաբերյալ եւ այլ քաղաքական, այսպես ասենք, հանձնարարականը եղել է հետևյալը, որ անկախ նախկինում զբաղեցրած պաշտոնի, ներկայիս զբաղեցրած դիրքի, ցանկացած բոլոր նրանք, ովքեր խախտել են Հայաստանի Հանրապետության օրենքները, պետք է ենթարկվեն պատասխանատվության։ Եվ ես ի պաշտոնե կատարել եմ իմ վրա դրված խնդիրները եւ դուք տեղյակ եք, թե քանի մարդ է ենթարկվել քրեական պատասխանատվության։ Ի դեպ, քանի որ տվեցիք այդ հարցը, ես ուզում եմ նաև մի բան շեշտադրել։ Իմ հրաժարականից հետո եղան կարծիքներ, եւ դա համատարած կարծիքներ էին, որը տարածվում էին պետական քարոշչա մեքենայի կողմից, որ Արտուր Վանեցյանը հովանավորել է նախկին իշխանություններին, չի թողել նրանց նկատմամբ հարուցվեն քրեական գործեր, նպաստել է նրան, որ հեռանան, եւ այլն եւ այլն։ Ես իմ հրաժարականից հետո կարող էի հայտարարել, որ զբաղվում եմ ակտիվ քաղաքական գործունեությամբ, իսկ դրա մասին ինձ ոչ մեկ չէր արգելել հայտարարել անմիջապես հետո, բայց ես թողեցի, որ անցնի շուրջ 5-5.5 ամիս։ Ինչի հարց է առաջանում, ինչի։ Եկեք հիմա փաստերով խոսենք։ Իմ հրաժարականից հետո քանի հոգի է նախկին իշխանություններից, այսպես կոչված թալանչիներից, ենթարկվել քրական պատասխանատվության, եւ քանի լումա գումար է վերադարձվել այսպես կոչված թալանված կոռուպցիոն փոխերից։ Եթե մեկ դեպք այստեղ նստած մարդիկ ինձ կհիշեցնեն,
ես ներեգություն կխնդրեմ։ Ինչ վերաբերվում է, որ նախկին իշխանություններին ես որոշ ներկայացուցիչների տեղեկատվություն եմ փոխանցի, ասեցի, կամ կորգորգսի կարողանան երկրից գնան։ Հիմա բերում եմ մեկ օրինակ։ Այն ժամանակվա ազգային ժողովի պատգամավոր Միրան Պողոսյանի վերաբերյալ կար հարուցված և կարճված քրեական գործ։ Հայտնի օֆշորի գործի մասին է խոսքը։ Քրեական գործի վերաբացելու եղանակը մեկն է, պետք է լինի նոր Երևան եկած հանգամանքներ և գլխավոր դատախազը պետք է թույլատրի քրեական գործի վերաբացելը և քննություն իրականացնելը։ Մենք գրել ենք ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնական գրություն գլխավոր դատախազին, առաջարկելով նոր Երևան եկած հանգամանքների հիման վրա վերաբացել այդ քրեական գործը։ Ինչ-ինչ պատճառաբանություններով, որը համոզված եմ վաղը կբերեն այդ պատճառաբանությունները, թե ինչու իրանք չհամաձայնվեցին այդ գործը վերաբացվի, վերադարձվելա մեզ գլխավոր դատախազությունը։ Այնուհետև Միրան Պողոսյանը հանկարծակի մեկնեց երկրից և հարց է առաջանում, ինչու մեկնեց, ով իրեն տեղեկացրեց, որ մեկնի, և ինչի քրական գործը չվերաբացվեց և գլխավոր դատախազը չմտավ ազգային ժողով նրան անձեռնմխելիությունից զրկելու և քրական հետապնդման ենթարկելու համար։ Դրա մասին գիտի նաև վարչապետը, հետևանքների մասին խնդրում եմ դատեք ինքներդ։ Մնացած գործերով որևէ բան այլևս չեմ ասելու։ Ես նորից կրկնում եմ, ես հեղափոխությունից հետո արել եմ ամեն ինչ, որպեսզի արդարացնենք ժողովրդի տված խոստումները, որպեսզի այսպես կոչված թալանված փողերը վերադարձվեն պետական բյուջե։ Արվել են և օրինական ճանապարհով ինչ հնարավոր էր անել, կարծում եմ ես արել եմ։ Այո, կան այսօր էլի դեպքեր, որոնք հնարավոր է էլի անել, և ես կարծում եմ իմ նախկին գործընկերները այդ ուղղությամբ կտանեն համապատասխան արդյունք։ Ներում եք ասել, որ Հրայր Թոմասյանի գործը Նիկոլ Փաշինյանի կողմից հանձնարարված չի, դա օրենքի նախագծ։ Ես չեմ կարող, դուք հասկանում եք։ Ձեր հրաժարականը հետևեց Հրայր Թոմասյանի։ Այո, իմ հրաժարականը հետևել է։ Կապը նաև, որ արդեն իսկ իշխանությունները չեն թաքցնում, որ իրանք չեն հանդուրժելու Հրայր Թոմասյանի սահմանադրական դատարանի նախագահ լինելու հանգամանքը։ Ես չեմ ուզում մտնել մանրամասների մեջ, բայց ուզում եմ ձեզ ասել, որ ես գտնում եմ, Հրայր Թովմասյանը անկեղծ եմ ասում, ես իրան չեմ ճանաչել մինչև ԱԱՑ-ի տնօրեն դառնալս։ Հրայր Թովմասյանի հետ ծանոթացել եմ ֆուտբոլի ֆեդերացիայի նախագահ դառնալուց հետո, որովհետև Հրայր Թովմասյանի որդին խաղում էր 14 տարեկանների հավաքականում, շատ տաղանդավոր երեխա է, և Հրայր Թովմասյանը հաճախ էր գալիս խաղերին մասնակցելու, որտեղ և արդեն ծանոթացել ենք։ Եվ այն զարգացումները, որը եղան սահմանադրական դատարանի շուրջ վերջին շրջանում, ես չէի կարող ուղղակի լինել մասնակից նման զարգացումների։ Հիմա ես չեմ պատասխանի ձեր հարցին, ինձ եղել է ուղիղ հանձնարարական, չի եղել, ես ասում եմ, որ ես իմ հրաժարական ներկայացնելու հիմնական պատճառներից մեկը եղել է այդ հարցում անհամաձայնությունը, և ես հնչեցրել եմ կանգառի սթափեցնող կոչ, որը ցավոք սրտի տեղ չի հասել։ Պարոն Վանեցյան, նույնը երբ որ ես հարցնում եմ Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Հրայր Թովմասյանի անուններով, նկատի ունեմ կոնկրետ հանձնարարականներ, ինչ որ բան գտնել և նստացնել, եղել է թե՞ կոնկրետ հանձնարարականներ եղել են ընդհանուր բոլորի նկատմամբ, ոչ թե ես չեմ ուզում մասնավորեցնել, եղել են բոլորի նկատմամբ։
մենք կատարել ենք մեր աշխատանքը։ Ես խնդրում եմ ազգային անվտանգության նախկին տնօրենի վերաբերյալ հարցերից դուրս գանք եւ խնդրում եմ մեր զրույցը կարուսենք մեր ունեցյալ, որտեղ նույնը հնչեցել է նաեւ Փաշինյանի կապանի ասում հարցրեցի։ Ունա հարցրեցին, կա ինչ որ բան, որ կարող է Վանեցյանը հրապարակել եւ Նիկոլ Փաշինյանը դրանից կվախենա, անկան արհանգիստ է։ Ունեք ինչ որ բաներ, որոնք հրապարակելու դեպքում Փաշինյանը կարող է այ բանը որ չեք ուզում հրապարակել, դա հաստանում է, հա, այս հարցը իրենն էլ են տվել։ Ես երբևից է, ես երբևից է չեմ հրապարակի մի բան կամ մամուլի լեզվով ասեմ եւ մի տերմին ասեմ, սլիվանենք մամուլ, հետո դեից վեկալենք, սարքենք որպես իրականություն։ Ես միշտ պայքարել եմ սլիվների դեմ, ես միշտ պայքարել եմ պետական գաղտնիքի պահպանման համար եւ պետական գաղտնիք անձնական կյանքին վերաբերող տվյալներ հրապարակել ինձնից երբեք, երբևիցե չսպասի։ Իսկ հիմա, որ ես ձեզ ասեմ, ես չունեմ կամ չգիտեմ ինչ որ, ոչ թե չունեմ, այլ չգիտեմ ինչ որ տվյալներ, ես ձեզ ուղղակի ինձ անլուրջ մարդու տեղ կտեղ։ Ես չեմ ասում Նիկոլ Փաշինյանի վերաբերյալ, չընդունեք դա, որ ես ասում եմ Նիկոլ Փաշինյանի, ես ընդհանրապես եմ ասում, այո, ես տիրապետում եմ շատ մեծ ինֆորմացիայի, շատ մեծ, բայց դա երբեք ես չեմ հրապարակի։ Իսկ այն բոլոր նրանք, ովքեր շատ մտահոգված ասում են, որ Վանեցյանը տիրապետում է պետական գաղտնիքին, նրան պետք է արգելել զբաղվել քաղաքականությամբ, նրան պետք է մեկուսացնել, նա հեսա կհրապարակի, ես կանի, ես կանի, այդ բոլորին խորհուրդ եմ տալիս, եթե պետական գաղտնիքի պահպանման մասին մտածում են, 2-3 ամիս առաջ ժողովուրդ թերթում մի հարցազրույց է եղել, նախկին ԱԾ աշխատակից տվելա մի հարցազրույց, որը առնվազն 2-3 պետական գաղտնիքի հրապարակում է արել։ Ինչու մինչև հիմա պատասխանատվության չի ենթարկվում այդ մարդը, որը հրապարակել է պետական գաղտնիք։ Եթե մեղսունակ է։ Եթե, այո, նրա անմեղսունակ լինելու վերաբերյալ փաստաթղթեր չկան բժշկական։ Բայց դուք մի կողմից ասում եք, որ երկրին վտանգներ են սպառնում, հետո ասում եք, բաներ կա, որ չեմ հրապարակի, մենք չենք ասում պետական գաղտնիքներ, բայց եթե երկրի իմ սպառնացող վտանգների թվում նաև վարչապետի այս կամ այն հանձնարարությունն է, կամ ինչ-որ ոլորտների մեջ ներխուժելն է, կամ վտանգավոր հանձնարարականներ տալն է, ես կարծում եմ, որ դուք պարտավոր եք դրանք հրապարակել, դրանք չհրապարակելն էլ հանրության առաջ անպատասխանատու պահված կդիտվի էլի ձեր կողմից։ Ես իմ քաղաքական գործունեությամբ կփորձեմ այդ վտանգները չեզոքացնել եւ մեր հայրենակիցները երբեք ինձ չեն մեղադրի ինչ-որ մի բան իմանալու եւ թաքցնելու մեջ։ Անվանեցյան, քանի որ Միրան Պողոսյանի մասին լսեցիք, ավելի քան վստահ եմ, որ հրապարակային դառնա այսօրվա հանդիպումը, բոլորին հետաքրքրելու, ես ուզում եմ, որ դուք պաշտոնապես ասեք Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազությունը եւ հատուկ քննչական ծառայությունը ինչ պատճառաբանություն են առաջ քաշել, որպեսզի հետագայում երբ ես հիմա բառացիորեն չեմ կարող հիշել, եղել է հետեւյալը, որ հարուցեք առանցին քրեական գործ, քննությունը տարեք, հասեք նորից ըստեղ, հետո բան կանենք։ Այդ ընթացքում Միրան Պողոսյանը երկրից գնաց եւ վերջ։ Եվ դուրս եկա, որ Արթուր Վանեցյանն է մեղավոր, որ Միրան Պողոսյանը երկրից գնաց։ Բայց մարդու ազատ տեղաշարժ իրավունքը որևէ մեկը սահմանափակելու իրավունք չունի։ Վերջ։ Հիմա նույն գաղտնալսման պատմությունն է, որ ում ամփոփություններ այդ դեր, թե դեր զրուցակիցներ Փաշինյանի ու Խաչատրյանի։ Ես կարծում եմ դա բոլորի ամփոփությունն է։ Ես շատ ցավում եմ, որ նման դեպք է տեղի ունեցել, իրականում իմ ողջ աշխատանքային կարիերայի մեջ դա իմ համար ամենա
ցավոտ եւ անդուր կետերից մեկն է, բայց եղել է այն ինչ որ եղել է եւ ես չեմ առաջինը եւ վերջինը պետական պաշտոնյաներից աշխարհով, որ ընկել է նման պատմության մեջ։ Սովորական վրիջային կապով է ձեր խոսակցությունը։ Այո, ցավոք սրտի։ Ինչու՞ չբացահայտեց ինչ-որը։ Այդ հարցի հաստատերը քննչական կոմիտեն է։ Դուք նոր համադրական դատարանի մասին քանի որ խոսում եք, ճիշտ է, ինչքան էլ խոսում եք ձեր պաշտոնական շրջանի մասին ասել, բայց այդ հարցը նոչեցի, օրինակ օրինակ հմեկով մի ռեպորտաժ գրում, որտեղ նշում էր, որ ԱԱԾ-ից պաշտոնապես, հա, տեղեկացրել են, որ հաստաբան Օրբելյանը 4 ամիս թե ինչ օգնի դիտավաճանում երկու մուտքի հարեցանողյան դատարան առասպածածածի, այսինքն մուտքերը չի ֆիքսվել։ Դա ձեր պաշտոնական շրջանն է, այսինքն այդ շրջանում այսինքն ինչ-որ գործողություններ են կատարվել այդ ինֆորմացիային տիրապետելու, այդ ինֆորմացիայի փոխանցումը արդյոք օրենքի… Անկեղծ ասած, ես մանրամասներին չեմ տիրապետում այդ տեղեկատվության, տիրապետում եմ այնքանով, որքանով և դուք, և ես չգիտեմ ոնց են հիմնավորել համանրադրական դատարան մուտք ելքը, ամեն դեպքում ես այլ տեղեկատվություն չունեմ։ Հարգելի գործընկերներ, ես առաջարկում եմ արդեն 2 ժամը լրացավ, դա, սլուշը։ Չէ, դուք հարցուղ եք, եսի ուսկում։ Եսլի ոչի նիզյաշնը վորմուլիրովըց, то можно сказать, что все мы очевидцы и участники предельно волюнтаристического подхода и к своим обязанностям, и к своим распоряжениям, и по отношению к гражданам, и по отношению к государственным институтам, что особенно, как-то хотелось бы подчеркнуть, со стороны нашего сегодняшнего ватсапета. Это как бы очевидно. И все об этом пишут, и кое-кто, какие-то организации, отдельные люди пытаются каким-то образом в рамках Конституции своих прав более или менее противостоять хотя бы своими формулировками, своим подходом к вопросам тому, что происходит. И сейчас мы должны просто признать, что перспектив в этом смысле нет никаких. Потому что продавливаются решения, подходы, совершенно несбалансированные и никаким образом не имеющие связи ни с законодательством, уже принятым в течение 30 лет, ни с перспективами, грубо говоря, очень грубо говоря, демократического развития нашей страны. В самом начале нашей беседы вы сказали, что ваше движение, ваша партия, или, ну, в общем, организация, которая будет создана, будет зарегистрирована, вернее, она будет исходить исключительно из Конституции. Да. Как вы считаете, при таком тотальном нарушении очень многих законов одновременно и очень многих статей той же Конституции, в частности, возможно ли в рамках Конституции противостоять такому небывалому и такому, ну, все-таки скажу, опять интеллекту? Мы сделаем все возможное. Мы сделаем все возможное. Какова цель, если не ставится эта цель, о которой говорю я? Нет, то есть цель, зачем мы занимаемся политикой или нет. Что? А что? Конкретно. Нет, смотрите, как добиться цели? Добиться цели нужно сплотить народ, говорить с народом, объяснять народу свои видения и двигаться вперед. Քայլերը հետևյալն է. Քաղաքական ուժի ձևավորում, ակտիվ շփում ԶԼՄ-ների և ժողովրդի հետ, որի ընթացքում կհասկանանք տրամադրությունները տիրող հասարակության մեջ, այդ ընթացքում նաև կլինեն շատ ակտիվ քաղաքական հանդիպումներ, քաղաքական կոնսուլտացիաներ, տարբեր քաղաքական ուժերի, պետական գործիչների, քաղաքացիական գործիչների, հայտնի մարդկանց, մտավորականության հետ կլինեն հանդիպումներ, կներկայացնենք
մեր տեսակետները, կլսենք իրանց տեսակետները, միասնական կախտորոշենք մեր երկրում ստեղծված իրավիճակը և կփորձենք գնալ առաջ։ Պետք է բոլորը ազատվենք։ Вы знаете, реакция, ну, во всяком случае, здесь сидящих редакторов и СМИ, в которых мы работаем, и еще огромного количества разных людей, разных уровней, разных возможностей, настолько однозначная ситуация, понимаете, наши власти не дают возможности для инакомыслия. Да. Либо, то есть мы не можем даже предложить разные комментарии, потому что все время предлагается настолько однозначная ситуация, что ты не можешь иначе на нее прореагировать. Либо ты должен признать вот ту догму, которую спускают сверху, либо ты должен понять, что это чушь собачья, это невозможно, это неприлично, это никак не вписывается нужно, в закон, и все. Нужно не сидеть. Ваш голос, голос вашего предприятия, вашей организации, он, я надеюсь, то есть предполагается, он просто присоединится к тем голосам, которые уже существуют. В чем будет как бы отличие вашей организации от всего того, что уже сегодня есть? Я скажу вам. Че, ты ж варчи. Есть инкас порцелюем. Херуманам анциалит. Хордорелюем мержовортин. Анельнуйна. Евменг полорес. Միասնական լուծումներ են գտնելու և գնալու ենք առաջ։ Ես շրջելու եմ ժողովրդի մեջ, լսելու եմ նրանց մտահոգությունները, խոսելու եմ, ներկայացնելու եմ իմ մտքերը և մտահոգությունները, և մենք միասին կարողանալու ենք ժողովրդին բացատրել, որ այնինչ այսօր կատարվում է մեր երկրում, ճիշտ չէ։ Եթե ժողովուրդը կնկալի կհասկանա և մեզ կաջակցի, ուրեմն մենք կարողանանք բերել առաջ մեր օրակարգը։ Եթե ժողովուրդը մեզ չի աջակցի, եթե քաղաքական ուժերը մեզ չեն աջակցի, մենք կհասկանանք, որ չենք կարողանում հասնել մեր դրած նպատակներին, ուրեմն կմտածենք ուրիշ ճանապարհ։ Ոչ թե ձեռքներս կծալենք, կհիասթափվենք, կգնանք, այլ կմտածենք ուրիշ ճանապարհ։ Ես շատ շնորհակալ եմ։ Բարոյան, ինձ դուք եք կարծում այն կարծիքին, Սրվա իշխանությունի, որ նախկինում որևէ լավ բան չի եղել, այսինքն մոռանալ։ Ես ուրեմն ես եղել եմ, այդ մի հատ լավ բարկա չի, իմ ասում են աննախադեպ։ Ես իմ ԱԱԾ-ի տնօրեն եղած ժամանակ մի աննախադեպ հայտարարություն եմ արել, որի համար շատ քննադատվել եմ։ Ես երբ որ Ռոբերտ Քոչարյանին բոլորը սևացնում էին, նախկիններին բոլորը սևացնում էին, ես հրապարակային ասեցի. ով է ասել, որ Ռոբերտ Քոչարյանը միայն վատ բաներ է արել։ Ռոբերտ Քոչարյանը շատ լավ բաներ են արել։ Նույնը վերաբերվում է նախկին իշխանությունների յուրաքանչյուր ներկայացուցիչի։ Չկա մարդ, որը արել է բացառապես վատ բաներ կամ բացառապես լավ բաներ, մարդիկ նրա համար են, որ անեն համ լավ բաներ, համ վատ բաներ։ Հարցը ձեր հայտարարության հետ կապված է, այսպես ասեմ, բացահասարակության հիմնադրամի հետ կապված դուք հայտարարություն եք տալիս, որ ստերության վտանգ են կանցնում Սովետի հիմնադրամը Հայաստանը։ Միջդեռ Հայաստանում գիտենք նմանօրինակ հիմնադրամներ, հասարակական կազմակերպություններ շատ կան, մասնավորապես Transparency International-ը, Eurasianet-ը, հիմա իրենք են Հայաստանի համար վտանգ ներկայացնում, թե չէ։ Ինձ հարցը հնչեցվել է, վտանգ ներկայացնում է թե ոչ, ես ասել եմ կարճ պատասխանեմ, հիմա մի քիչ ավելի երկար պատասխանեմ։ Ես իմ այսօրվա զրույցի սկզբում անհրադարձա քաղաքասարակության կարևորության մասին, նշեցի օտար երկրյա օրակարգի ներդրումը Հայաստան և ստորադասել, երբ կարող է ստորադասվի պետական և ազգային շահը։ Նայեք, քաղաքասարակության և հատկապես բացահասարակության հիմնադրամների
հետ կապված ես արել եմ մի հայտարարություն։ Բերեմ մեկ օրինակ։ Նրանք խրախուսում են, ֆինանսավորում են պացիֆիստական շարժումները։ Մարդիկ քարոզում են հասարակության մեջ, ասում են կանանց, ասում են դուք երեխա չեք ունենում, որ տակ գնա բանակ։ Բայց մենք պատերազմող երկիր ենք, դա երկրի պետական անվտանգության, մեր ազգային անվտանգության հարցն է, հասկանում եք։ Նրանք օրակարգ են վերում, օրինակ Ստամբուլյան կոնվենցիա, սկսում են պաշտպանել Ստամբուլյան կոնվենցիան։ Ստամբուլյան կոնվենցիայի պատճառով մեր սովորական քաղաքացիները ստրես են ապրում, իրանց տանը նստած ստրես են ապրում, իրանք չեն հասկանում այդ Ստամբուլյան կոնվենցիան, որ ընդունվեց, ինչ արնելու, իրանց երեխուն ինչ արնելու, ոնց արնելու, եւ այլն, ու նմանատիպ շատ դեպքեր։ Մեր մեր ինստիտուտները, օրինակ Հայ առաքելական եկեղեցու նկատմամբ տարվող հակակարողությունը, այո, նրանք նաև ֆինանսավորել են Հայ առաքելական եկեղեցին, մի անգամ 50,000 դոլարի չափով ֆինանսավորում ա եղել, բայց նաև տարվում է հակակարողություն, մի մարմնի շուրջ, որի հայ ժողովուրդը պատմության, իր ողջ պատմության ընթացքում համախմբվել է, ոնց կարելի ա առհասարակ մեր եկեղեցու մասին վատ խոսք ասել, չի կարելի, ուղղակի չի կարելի։ Դա պետք է նայել կոնկրետ իրանց գործունեությունը, կոնկրետ ծրագրեր և յուրաքանչյուրով տալ գնահատականներ։ Գևորգ ջան, շնորհակալություն եմ հայտնում, եկեք անջատենք կամերաները, մի ճշտում էլ անենք նոր, էլի Ղարաբաղից չխոսեք, զայնը այսօր որ Ղարաբաղից եկեք խոսեք, ընտրություններ եւ Ղարաբաղի ընտրություններ, տեսեք Ղարաբաղի հարց մեր համար ամենազգայուն հարցերից մեկը, ամենազգայուն բոլոր իմաստներով։ Ես Ղարաբաղի հիմնահարցի շուրջ կարող եմ խոսել բացառապես բաց աղբյուրներում առկա տեղեկությունների վերլուծության հիման վրա, որովհետև իհարկե ես նաև տիրապետել եմ որոշակի տեղեկությունների ի պաշտոնը, բայց դրա մասին ես չեմ խոսի։ Ղարաբաղի հարցի շուրջ վերջին շրջանում, վերջին երկու տարիների ընթացքում անընդհատ լինում են շատ իրարամերժ հայտարարություններ։ Մի կողմից իշխանությունները ասում են, որ մենք չենք բանակցում, բայց մենք տեսնում ենք, որ կան որոշակի շփումներ, որոշակի ամեն դեպքում բանակցությունների նման գործընթացներ տեղի ունենում։ 11 ժամ։ Այո։ Հիմա, եթե չենք բանակցում, բանակցությունների այլ ընտրանքը պատերազմն է, իսկ պատերազմ մեր երկրին այսօր պետք է, թե ոչ, պատերազմը մեր երկրի անվտանգությանը սպառնում է, թե ոչ, անկախ նրանից կհաղթենք մենք պատերազմում, կպարտվենք մենք պատերազմում, իշխանությունները պարտավոր են անել ամեն ինչ, որպեսզի ապահովեն խաղաղ գործընթացը այս բանակցությունների։ Մյուս կողմից, եթե կան բանակցություններ, բայց որի մասին իշխանությունները չեն հայտարարում, դա էլ այլ վտանգ է պարունակում, այսինքն իհարկե բանակցությունները պետք է ունենան գաղտնի մաս, չի կարող բանակցությունները չունենալ գաղտնի մաս, բայց պետք է հանրությունը որոշակի տեղեկացված լինի, թե ինչի շուրջ են բանակցում և ինչ են խոսում։ Իսկ անձնապես իմ վերաբերմունքը Արցախյան հարցի շուրջ հետևյալն է։ Մենք ունենք կարևոր երեք սկզբունք։ Դա Արցախը երբեք չի կարող այլևս լինել Ադրբեջանի կազմում, Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը անկախտելի է, և այս կոնֆլիկտի լուծումը կարող է լինել միայն փաթեթային տարբերակով։ Դա իմ դիրքորոշումն է Արցախյան հարցի շուրջ։ Ընտրությունների մասին ընտրությունը պետք է կատարի Արցախի ժողովուրդը, Հայաստանի իշխանությունները պետք է հնարավորինս քիչ միջամտեն Արցախյան ընտրություններին, որովհետև առանց այդ էլ վերջին շրջանում Արցախի սուբյեկտայնությունը
բազմիցս դրվել է ինչ-որ հարցականի տակ։ Ես իհարկե կա, բայց դրա մասին չէի ուզի խոսել։ Մի հարցի էսպես էլի անդրադառնամ, որ վստահ եմ ավելի քան բոլորին կհետաքրքրի, հա, մարտի 1-ի գործով մեղադրյալներից մեկը մասնավորապես պարոն Կոստանյանը հայտարարություն է արել, եւ էսպես ասած առաջարկ էր արել նախաքննական մարմին, ինչպես նաեւ Հայաստանի Հանրապետության վարչապետին։ Ձեր տեսակետը։ Իմ տեսակետը հետեւյալն է, որ այո, պարոն Կոստանյանի հայտարարությունը տարբեր ձև, տարբեր մեկնաբանությունների արժանացավ, սկսած նրանից, որ դա հայտարարություն է չվերադառնալու մասին, սկսած նրանից, որ նախաքննությունը իր ընթացակարգը ունի, եւ այլն, եւ այլն, բայց ես կարծում եմ, եթե իշխանությունները շահագրգռված են մարտի 1-ի ամբողջական բացահայտմանը, պետք է որևէ կերպ արձագանքեն Գևոր Կոստանյանի հայտարարությունը եւ նրա հետ գտնեն որոշակի քայլերի հերթականություն որոշեն, որպեսզի պարոն Կոստանյանը գա եւ ներկայանա քննությանը։